Ազգային ժողովի մեծարգո նախագահ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, գործընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Այսօր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հատուկ նիստում քննարկում ենք Հայաստանի Հանրապետությունում արտակարգ դրությունը երկարաձգելու հարցը, որի մասին կառավարությունն այսօրվա նիստում ընդունել է համապատասխան որոշում։ Որոշման համաձայն արտակարգ դրությունը շարունակում է գործել Հայաստանի ողջ տարածքում մինչև հունիսի 13-ը ժամը 17:00։ Որոշման վերաբերյալ հանրության շրջանում արդեն իսկ որոշակի դիսկուրս ձևավորվել է եւ ես անհրաժեշտ եմ համարում ելույթիս ընթացքում ամփոփ անդրադառնալ համաճարակային ընթացիկ վիճակին եւ առաջիկա քայլերին։ Նախ անդրադառնամ այսօրվա վիճակին, չնայած համոզված եմ, որ բոլորս պարտաճանաչ տեղեկանում ենք արդեն ավանդաբար ամեն օր ժամը 11-ին հրապարակվող վիճակագրությանը։ Մինչ օրս կատարվել է 36,016 թեստ, որոնց արդյունքում հաստատվել է հիվանդության 3860 դեպք։ Ունենք առողջացած 1572 անձ եւ փաստացի էսպային բուժում են ստանում 2218-ը։ Ցավով պետք է նշեմ, որ ավան ելքով ունեցել ենք 49 դեպք։ Մարտի 1-ից մինչ օրս հաստատված դեպքերի պարզ դինամիկայից տեսանելի է, որ մարտ-ապրիլ ամիսներին, երբ տարբեր խստությամբ կիրառվում էին տեղաշարժի եւ տնտեսական գործունեության սահմանափակումները, հարաբերականորեն հարթ դինամիկա է արձանագրվել։ Մայիսի սկզբից դեպքերն սկսել են ավելի ինտենսիվ աճել, պայմանավորված նախ սահմանափակումների թուլացմամբ, ինչպես նաեւ թեստավորման ծավալների կտրուկ աճով։ Վարակի ինտենսիվության կամ վերարտադրման գործակիցը, որը դուք տեսնում եք ձեր էկրաններին, մայիսի 5-ի դրությամբ կազմել է 1,48 եւ կրկին տեսնում եք, որ հարաբերականորեն այս գործակիցը մնացել է նույն սահմանաչափի վրա։ Հիշեցնեմ, որ վարակի տարածման ինտենսիվությունը հնարավոր է լինում մարել այն դեպքում, երբ գործակիցը փոքր է լինում 1-ից։ Արտակարգ դրության ռեժիմը հայտարարելուց հետո գործակցի նվազագույն արժեքը, այսինքն 1-ից փոքր, գրանցվել է մարտի վերջին, երբ առաջին անգամ կիրառվեց տեղաշարժի եւ տնտեսական գործունեության սահմանափակումները։ Այնուհետև ապրիլ ամսվա ընթացքում գործակցի արժեքները ականորեն չի փոխվել, չնայած այն հանգամանքին, որ սահմանափակումները պարբերաբար ավելի խստացվում էին, իսկ հետագայում ավելի թուլացվում։ Պատճառներից հիմնականը մարդկանց շարժով պայմանավորված տարածումներ, որն ամսվա ընթացքում էական նվազում չէր ունեցել։ Շատերի մոտ կարող է նաև արդարացիորեն հարց առաջանալ, թե ինչու են նման իրավիճակում թուլացվում սահմանափակումները, միաժամանակ երկարաձգվում է արտակարգ դրությունը։ Փորձեմ առաջիկա րոպեների ընթացքում այս հարցը նույնպես պարզաբանել։ Նախքան դա ամփոփ ներկայացնեմ մինչ այժմ իրականացված գործողությունները իրենց փուլերով, որպեսզի ընկալելի լինի նաև առաջիկայում ձեռնարկվող միջոցառումների տրամաբանությունը։ Վարակի ներթափանցման փուլում մինչև մարտի 22-ը մեկնարկել ենք կորոնավիրուսի դեմ պայքարի առանցքային միջոցառումները, որոնք էին վարակակիրների հայտնաբերումը, վարակակիրների համատարած հոսպիտալացումը, վերջինների շփման շրջանակի նույնականացումը եւ մեկուսացումը։ Հարկ եմ համարում շեշտել, որ այդ օրերին առողջապահական համակարգը շատ արագ եւ արդյունավետ կերպով մոբիլիզացրեց իր բոլոր կարողությունները եւ ի վիճակի եղավ արձագանքել մարտահրավերներին։ Մարտի կեսերին հայտարարվեց արտակարգ դրություն, ստեղծվեց Պարետատունը, գործարկվեցին արտակարգ դրության միջոցառումների իրականացման եւ համակարգման, արագ արձագանքման եւ քաղաքացիների հետ հաղորդակցության ապահովման իրավական հիմքերն ու գործիքները։ Վարակի տարածման երկրորդ փուլում մինչև մարտ ամսվա ավարտը սկսեցինք առաջին անգամ կիրառել տեղաշարժի
և տնտեսական գործունեության իրականացման համեմատաբար մեղմ սահմանափակումները։ Պետական համակարգն անցավ արտակարգ կառավարման ռեժիմի, մշակվեցին վերահսկողություն սահմանելու մեխանիզմներ։ Այս փուլում ակտիվորեն ձեռնամուխ եղանք առողջապահական համակարգի կարողությունները զարգացնելուն, խթանելով ինչպես համապատասխան սարքավորումների նյութերի ներմուծումը, այնպես էլ որոշ դեպքերում տեղական արտադրության ստեղծումը։ Եվ ուզում եմ նշել, որ այսօր Պաշտպանության նախարարության կողմից կազմակերպված եւ արտաքին գործերի նախարարության նաեւ ջանքերով կազմակերպված երրորդ թռիչքն է իրականացվում Չինաստանից, որով որ մենք կրկին ապահովում ենք տարբեր սարքավորումներ եւ թեստերի արտադրության համար ռեագենտների վերջին խմբականակը։ Կարևոր էր նաև ինչպես կոնտակտավորների շրջանակի, այնպես էլ արտասահմանից վերադարձող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեկուսացման համար բավարար ենթակառուցվածքների եւ պատշաճ պայմանների ձևավորումը։ Ուզում եմ տեղեկացնել, որ մարտի 13-ից մինչ այսօր Հայաստանի Հանրապետություն են վերադարձվել 2000-ից ավել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Երրորդ փուլում ապրիլի 1-ից մինչև ապրիլի 30-ը սկզբնական շրջանում առավել խստացվեցին կիրառվող սահմանափակումները։ Առաջիկայում, երբ ներդրվեց անձանց տեղորոշման համակարգը եւ ավելացրեցինք թեստավորման ծավալները, միաժամանակ ընդլայնելով առողջապահական համակարգի կարողությունները, հնարավոր համարեցինք տնտեսական գործունեության մի շարք տեսակների նկատմամբ կիրառվող սահմանափակումների վերացումը, սահմանելով անվտանգ աշխատանքի հստակ կանոններ։ Սահմանափակումները փուլային տարբերակով մեղմելու որոշումները պայմանավորված էին առողջապահական համակարգի պատրաստվածությամբ եւ օրեցօր աճող սոցիալ-տնտեսական խնդիրներով։ Ակնհայտ էր, որ դրանք անհնար է անորոշ ժամկետով պահպանել, ուստի լուծումը հստակ կանոնների պահպանմամբ նոր նորմալին կորոնավիրուսի հետ ապրել սովորելն է, միաժամանակ ձեռնարկելով բոլոր անհրաժեշտ միջոցառումները հիվանդության առավել խոցելի խմբերի անվտանգությունն ապահովելու համար։ Հարգելի գործընկերներ, արդեն 2.5 ամիս երկիրն ապրում է համավարակի 2 ամիս արտակարգ դրության պայմաններում։ Այս ընթացքում պարետատան եւ կառավարության կողմից բազմաթիվ գործողություններ են իրականացվել, իրավիճակը կառավարելու մի շարք գործիքներ եւ մեխանիզմներ են ներդրվել, կիրառվել են սահմանափակումների տարբեր ռեժիմներ։ Այսօր արդեն կարող ենք առնվազն մի քանի դիտարկումներ եւ եզրահանգումներ կատարել անցած ճանապարհի վերաբերյալ, ինչը հնարավորություն կտա քաղված դասերի վերլուծության միջոցով նաեւ պլանավորել առաջիկա մարտավարական քայլերը։ Չափազանց կարևորում եմ ձեր եւ հանրության հետ կիսվել այս ողջ ընթացքում ունեցած հիմնական ձեռքբերումներով եւ քաղված դասերով։ Նախ առողջապահական համակարգի վերաբերյալ COVID-19-ի դիմակայման մեր ռազմավարական ուղղություններից մեկն ախտորոշիչ լաբորատոր ցանցի պատրաստվածության ապահովումն էր։ Այսօր երկրում ստեղծվել է կորոնավիրուսային հիվանդության ախտորոշում իրականացնող լաբորատորիաների ցանց, ռեֆերենս լաբորատորիա եւ 3 հետազոտական լաբորատորիա։ Եթե նախնական շրջանում օբյեկտիվորեն բավարար հնարավորություններ չկար թեստավորման ծավալների ավելացման համար, ապա այսօր արդեն 1 օրվա ընթացքում իրականացվող թեստերի թիվը եռապատկվել է, հասնելով 1000-ի եւ ամենաբարձր ցուցանիշը ունեցել ենք, եթե չեմ սխալվում, 2 օր առաջ 1400-ից ավել թեստերի։ Բուժանձնակազմի մասով անհրաժեշտ կարողություններ ապահովելու նպատակով նախաձեռնվել է բուժանձնակազմի շարունակական ուսուցման գործընթաց Հայաստանի ողջ տարածքում եւ գործընթացը շարունակական է։ Հիվանդանոցային ենթակառուցվածքների մասով կորոնավիրուսով հիվանդներին ընդունելու համար էապես
ընդլայնվել են մահճակալային հնարավորությունները, ներկայումս դրանց թիվը 2000-ն է, այդ թվում վերակենդանացման մահճակալների թիվը 189 է։ Ջանքերի, ռեսուրսների մոբիլիզացիայի եւ համակարգված կառավարման միջոցով արդյունքում հնարավոր է եղել բուժական ցանցն ընդհանուր առմամբ չպարալիզացնել եւ պատշաճ սպասարկել եւ կորոնավիրուսային հիվանդության դեպքերը եւ ամբողջ ծավալով շարունակել հանրային առողջապահական ծառայությունների մատուցումը որոշակի սահմանափակումներով ինչ-որ շրջանում։ Հաջորդ կարևոր ձեռքբերումը կարծում եմ այս աննախադեպ մարտահրավերի պայմաններում մեր հավաքական փորձառությունն է։ Այս ընթացքում անհրաժեշտ էր նախ եւ առաջ ադապտացվել կյանքի կազմակերպման նոր կանոններին, բարձր գիտակցություն ձևավորել սոցիալական նոր վարքականոններ յուրացնելու անհրաժեշտության եւ կարեւորության վերաբերյալ։ Այս ժամանակահատվածում ակնհայտ դարձավ ընդհանրապես արտակարգ դրության պայմաններում եւ տարբեր արտակարգ իրավիճակներում պատշաճ արձագանքման եւ կենսագործելու հանրային ոլորտի, հասարակության եւ բիզնեսի պատրաստվածության աստիճանն ու թույլ կողմերը։ Սա նաեւ առաջնահերթությունների վերարժևորման, պետական, սոցիալական, քաղաքացիական եւ բիզնես պատասխանատվության ինստիտուտների նորովի իմաստավորման տեսակետից կարևոր ժամանակահատված էր։ Այժմ արդեն առավել քան երբևէ ակնհայտ է պետական համակարգում համապարփակ եւ խորքային բարեփոխումների կարևորությունը։ Չնայած այդ ուղղությամբ դեռ անցած տարի մեկնարկած աշխատանքներն ընդհատվեցին կորոնավիրուսով պայմանավորված, առաջիկայում լրջորեն լծվելու ենք այդ աշխատանքներին, այդ թվում շատ հարցեր այսօր արդեն այլ լույսի ներքո է երևում եւ ակնհայտորեն պետական համակարգում նույնպես բազմաթիվ կարծրատիպեր եւ միֆեր պարզապես կոտրվեցին։ Եղել են իհարկե նաեւ որոշակի խնդիրներ, որոնց վերաբերյալ լայն հանրային շրջանակներ բարձրաձայնել են, այդ թվում ավելի լավ վերահսկողությունը, հաղորդակցությունը եւ այլն։ Քաղված դասերը պետք է նաեւ հիմք դառնան առաջիկա բարեփոխումների համար։ Այժմ անդրադառնամ նրան, թե որն է լինելու ներկա 4-րդ փուլի գործողությունների տրամաբանությունը։ Ինչպես նախորդ 3-րդ փուլերում, այս փուլում նույնպես որդեգրում ենք վարակի տարածման դինամիկայով եւ առողջապահական համակարգի կարողություններով պայմանավորված սցենարային մարտավարական կառավարում իրականացնելու գործելավոճը։ Սա ամենևին չի նշանակում, թե որոշումները լինելու են դրվագային։ Մարտի 16-ից արտակարգ դրության իրավական ռեժիմ հայտարարելուց հետո պարետատունը ռազմավարական հստակ մոտեցումներ է ունեցել եւ այդ մոտեցումները հիմնված են որոշակի սկզբունքների վրա։ Վիճակի ամենօրյա մոնիթորինգի արդյունքներով եւ հիմնականում 5-օրյա դինամիկայով պայմանավորված ճշգրտվում են առաջիկա 2 շաբաթվա մարտավարական քայլերը։ Այդ թվում ազատ տեղաշարժի իրավունքի եւ տնտեսական գործունեության տեսակների նկատմամբ կիրառվող ժամանակավոր սահմանափակումների խստացման կամ թուլացման մասով։ Ինչպես լավատեղյակ եք, մայիսի 1-ից սկսած որդեգրել ենք սահմանափակումների թուլացման մարտավարությունը։ Այս ընթացքում հանվել է ազատ տեղաշարժի իրավունքի եւ տնտեսական գործունեության մի շարք տեսակների նկատմամբ կիրառվող սահմանափակումները։ Նախատեսում ենք, որ մայիսի 18-ից հանրային տրանսպորտ ամբողջովին կգործարկվի։ Կվերաբացվեն առևտրի իրականացման վայրերը։ Հանրային սննդի օբյեկտները կկարողանան ծառայություններ մատուցել նաեւ փակ տարածքներում։ Կգործեն մարզասրահները, բացօթյա պատմամշակութային վայրերը եւ մի քանի այլ թուլացումներ։ Միաժամանակ, քանի որ աշխատող ծնողների համար խնդիր է մանկահասակ երեխաների խնամքի ապահովումը, կվերաբացվեն նաեւ նախակրթարանները։
Սակայն շեշտեմ, որ բոլոր սահմանափակումների թուլացումներն ուղեկցվելու են համակեցության հստակ կանոնների սահմանմամբ, որոնց չկիրառումը հանգեցնում է համապատասխան տույժերի և տուգանքների։ Եվ ի վերջո մեր գործարար համայնքը կանոնները պահելը պետք է դիտարկի որպես մրցակցային առավելություն, քանի որ պատասխանատու կազմակերպությունը զերծ է մնում պատասխանատվության ենթարկվելուց և իր աշխատակիցների վարակվելուց և արդյունքում գործունեությունը որոշակի ժամանակահատվածում դադարեցնելուց, և որ ամենակարևորն է, արժանանում է հաճախորդների վստահությանը, հիմնականում պատասխանատու հաճախորդների։ Բացի այդ, մայիսի 25-ից պարտադիր է դառնում ոչ միայն հանրային փակ, այլև հանրային բաց վայրերում դիմակների կրումը։ Կանոնը խախտողները տուգանվելու են ոստիկանության կողմից։ Եվ ես ուզում եմ հատուկ շեշտել այս կանոնի մասին, որովհետև իրականում այս թուլացումները մեզանից հավելյալ ջանք են պահանջում, մեզանից հավելյալ ուշադրություն են պահանջում և հավելյալ պատասխանատվություն են պահանջում, որպեսզի վարակի տարածման արագությունը հնարավորինս պահպանվի այն չափով, որքանով որ հիմա է, և առողջապահական համակարգը կարողանա սպասարկել բոլոր հիվանդներին, թեթև, միջին և ծանր։ Այնուամենայնիվ նաև ուզում եմ տեղեկացնել, որ դիմակ ասելով դա չի նշանակում, որ պարտադիր եռաշերտ դիմակների մասին է խոսքը, պետք է հասկանանք, որ դա կարող է լինել կտորից, այսպես ասած, չգիտեմ, որոշակի հենց տնային պայմաններում ինքնաշեն դիմակներ։ Սա նաև կարող է հիանալի առիթ դառնալ մեր գործարար համայնքի համար նոր գաղափարներ կյանքի կոչելու առումով, քանի որ ակնհայտ է, որ օրինակ առաջիկայում երկրում մեծ է լինելու անհատական պաշտպանության միջոցների պահանջարկը։ Նշեմ նաև, որ կարևորում ենք ոչ միայն պետական կառույցների կողմից վերահսկողության զգալի մեծացումը, այլև հանրային վերահսկողության միջոցով համակեցության կանոնների պահպանումը։ Առաջիկա օրերին կգործարկվեն հանրային վերահսկողության իրականացման գործիքներ, սակայն մինչ այդ հորդորում ենք բոլոր քաղաքացիներին կանոնների առերևույթ խախտման դեպքում ահազանգել պատկան մարմիններին, պահանջել կազմակերպություններից, գործատուներից և գործընկերներից ապահովելու ձեր անվտանգ միջավայր ունենալու իրավունքը։ Հարգելի գործընկերներ, ինչպես բազմիցս հայտարարել եմ այս ամբիոնից, վերահաստատելով մեր քաղաքական ուժի դավանած արժեքները և կառավարության ծրագրում ամրագրված սկզբունքները, մեզ համար առանցքային է մարդը, նրա առողջությունն ու արժանապատվությունը։ Այս համատեքստում անհարկի են դիլեմաների շուրջ արժեբանական քննարկումները, առ այն, թե որն է առաջնահերթ՝ տնտեսությունը, թե վերջինիս վնաս հասցնելով մարդու առողջությունը պահպանելը։ Այստեղ մեզ համար չկա որևէ երկընտրանք, քանի որ ինչպես առողջապահական համակարգի մարդու առողջության, այնպես էլ տնտեսության և սոցիալական համակարգի մասին խոսելիս մեր քննարկումների հիմքում մարդն է։ Հետևաբար այս փուլում մեղմելով սահմանափակումները մենք ոչ թե գերակայություն ենք տալիս տնտեսությանը, այլ առաջնորդվում ենք վարակի տարածման ներկայիս փուլում Հայաստանի քաղաքացու համար հնարավոր լավագույն լուծումներով։ Վերջին օրերին նաև շատ է շարժվում այն միտքը, թե կորոնավիրուսի դեմ պայքարում կառավարությունը ողջ պատասխանատվությունը փորձում է բարթել քաղաքացու վրա։ Վստահեցնում եմ, որ նման ձևակերպումները ոչ ավելին են, քան մանիպուլյացիա, կառավարությունը շարունակում է նույն պատրաստվածությամբ, պատասխանատվությամբ և ուժերի լարումով աշխատել և ձեռնարկել հնարավոր բոլոր կանխարգելիչ միջոցառումները։ Սակայն այս դեպքում պայքարը բոլորինս է իրապես և այն պահանջում է հանրային լայն կոնսոլիդացիա և սոլիդարություն։
Սիրելի հայրենակիցներ, մենք ակնկալում ենք բոլորիդ աջակցությունը, քանի որ ակնհայտ է, որ Հայաստանը կհաջողի, երբ յուրաքանչյուրը նախարար թե պատգամավոր, ոստիկան թե բժիշկ, գործարար թե ուղղակի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի գիտակցի պատասխանատվության իր բաժինը եւ դրսեւորելով ծայրահեղ բարձր իրավագիտակցություն եւ ողջախոհություն ապահովի իր սիրելիների եւ ի վերջո ողջ հանրության անվտանգությունն ու բարօրությունը։ Հակառակ դեպքում յուրաքանչյուր միջոցառում կարող է դառնալ հողմաղացների դեմ դոնկիխոտային պայքար։ Շնորհակալություն եւ առողջ եղեք։